Ներման ինստիտուտի հետ կապված եւ ընդհանրապես պայմանական վարժանքի ազատման այդ հարցերի հետ կապված։ Դարձյալ էլի ուզում եմ նշել, ինչպես ելույթում նշեցի, սկզբնական, որ այստեղ պետք է պետությունը ի սկզբանե աշխատանքներ տանի հենց ազատությունից զրկված անձանց հետ։ Ոչ թե պետք է թողնվի հարցը ազատազրկվածի հույսով լինի պետությունը։ Հիմա նա ինքը իրանով կանի, կամ քիուշ կունենա կանի, չէ՞։ Պետությունը պետք է համակարգված տանի այս պրոցեսը ի սկզբանե, որ գեր նպատակ ունենալով մարդուն նախապատրաստել ազատ արձակման եւ ի վերջո ինտեգրել հասարակություն։ Իսկ հասարակությանը անընդհատ պետք է երկու ուղղությամբ աշխատանք տալ։ Նախ իրավագիտ, այսպես իրազեկման մակարդակը բարձրացնելով, երկրորդը պրակտիկայով, ասենք մի քանի հաջողված օրինակներ ունենացույց տա, օրինակ այսօր պրոբացիան տեսեք համակարգը գործում է, կամ մարդը թեկուզ պրոբացիայի շահառուչ է, բայց ցույց տա, որ մարդը, ով ազատազրկվել էր, հիմա արդեն օրինակ հաջողակ աշխատանք ունի, ընտանիքը վերականգնել է կամ նոր ընտանիք է կազմել, հաջողության պատմություններ են, success story-ներ են պետք, այո, դա մարդկային գիտակցության վրա շատ մեծ է ազդում, որովհետև մեր մոտ կան այսօրվա այդ կարծատիպերը, մարդը անգամ մեկ օր ձերբակալվեց, չէ, մի անգամից, եթե օրինակ գյուղ է, քաղաք փոքր, մարդիկ իրար ճանաչում են, մի անգամից ասում են, սա դատված հանցագործ է եւ այլ, դա գիտեք ինչ լուրջ խնդրեմա երկարաժամկետ հեռանկարում բերում պետության վրա եւ պարտադիր պետք է իսկ երբ պետությունը այդ աշխատանքները տանում եւ մարդկանց նախապատրաստում է ի վերջո հասարակությունը ինտեգրելուն, որովհետեւ ազատ մարդը անգամ եթե պետությունը ոչ ման չարեց, տարիների ժամկետը լրացավ, մարդը դուրս է գալու է մեր բոլորիս կողքին, մեր երեխաների հետ ապրի, չէ, մեզ հետ միասին հավասար օգտվելու է տրանսպորտից, խանութ է գալու մեզ հետ միասին եւ այլն, դե պատկերացեք, ասենք հասարակական կարծատիպերը որքան կվերանան եւ խնդիրներ չի առաջանա, երբ մարդը իմանա վստահի պետության այդ իրավունքով, որ ի վերջո ազատ արձա, եթե մարդը ազատազրկված է, նա պետությունը ամեն ինչ անելու է, որ նրան նախապատրաստի ազատ արձակման։ Ինչ վերաբերում է հանցանքի տեսակին, հանցագործության ծանրությունը ինքնին, միայն ինքնին չի կարող հիմք հանդիսանալ մերժելու համար պատիժը։